Firdus Prime Residence, Yerevani Նորկենտրոնը. Օկեյ, նայեք, օկեյ, ձեզ հարցակնության կանչել են արդեն։ Ինձ հարցակնության չեն կանչել, ես ինչպես նշեցի, արդեն գոյություն ունի նախաձեռնված քրեական վարույթ գործընկեր նախաքննական մարմնում եւ այս առումով որևէ այլ մեկնաբանություն տալու ոչ իրավական հիմք ունեն, ոչ ովքեր են այն երկու անձնակազմերը զանգահարել են աղուի կաղազային դրական։ Ես ինչ ասել եմ, դրանք փաստերով հիմնավորող բաներ են, սակայն կրկնում եմ, գոյություն ունի նախաքննական մարմնի վարույթում արկա գործ։ Պաշտոնյաներ են այդ անձիկ։ Այս առումով բացարձակ կոռեկտ չի, պարոն Քարամյան։ Որովհետև բացարձակ, որովհետև ոչ բոլոր միջամտություններն են, որոնք հանցավոր կարող են համարվել։ Ես դա չեմ համարել հանցագործություն, դրա համար։ Մենք ինչու բարձրաձայնեցինք այդ համարը։ Որովհետև ոչ միայն հանցագործություններն են բացահայտվում, այլ նաև երևույթները, այսինքն դուք քրեական տարեր չեք տեսնում ձեր այդ հայտարարության մեջ, նորմալ է այդպես անցի ձեռքում։ Ես ընդհանրապես արկա քրեական վարույթի պայմաններում կոռեկտ չեմ համարում եւ իրավական տեսանկյունից էլ ճիշտ չեմ համարում այդ հարցին անդրադառնալ։ Պահպաց ինչպես է գնացել արտահայտությունը։ Ես պետք է խնդրեմ, որ հերթով ով է լիբերչային անձը, որը ձեզ կուրաժի դերեք, ես կներեք պատասխանեմ։ Ես հորտարանի դալիճում ինչ տեղի է ունեցել, տեղի է ունեցել բոլորիս աչքի առաջ եւ հետեւաբար այդ հանգամանքներին կրկին անդրադառնալու իմաստ չեմ տեսնում։ Խնդրում եմ ավարտել։ Նիկոլ Փաշինյանի հետ այդ թեմայով խոսակցություն եմ ավարտել։ Այդ հարցին եմ կպատասխանեմ։ Եթե դուք չտաք ավարտել, ես ուղղակի գնամ։ 10-ի օրն է քեզ։ Չէ, չեմ սպառնում։ Ես ուղղակի ասում եմ իմ նպատակների մասին։ Բարձրաձայնում եմ, եթե թույլ չտաք պատասխանել, նպատակարմար չեմ համարի ուղղակի։ Հա, ես օգտվելով առիթից, այս պատե առիթից ուզում եմ ափսոսանք հայտնել ազգային ժողովում տեղի ունեցած միջադեպի, առավել ևս այն պայմաններում, որ այդ միջադեպը նաև ինձ է վերաբերում։ Սխտում եք։ Ես արդեն ասեցի։ Նիկոլ Փաշինյանի այդ թեմայով խոսակցություն ունեցել եք։ Ոչ։ Պարոն Քարամյան, բայց ի՞նչ է կարծում ձեր պահվածքը խորհրդարանում դա։ Ես արդեն ասացի։ Պարոն Քարամյան, ես ցնդում եմ, որ դա պետք է հետևանք ունենա։ Հանրությունից ներողություն խնդրեք, թե ոչ։ Ես հանրությունից, եթե հանրությունը ընդհանուր խնդիր է տեսնում եւ վստահ եմ, որ տեսել է, իհարկե։ Դա իմ համար բացարձակ խնդիր չի, իհարկե։ Պատրաստ եմ ներողություն խնդրել հանրությունից, եթե հանրությունը իմ որևէ ցանկացած գործողությունում խնդիր է տեսնում։ Դա իմ համար բավականին հաճելի իրավիճակ է։